2000 թվականի մայիսի 2-ին Ալավերդու ավականին արտահերտ նիստում որոշեց Ալավերդու սանային Սարարատ թաղամասի կենտրոնական հրապարակն ավանակոչել Կարեն Սերոփի Դեմիրճյանի անունով։ Նույն նիստում օրակարգի հաջորդ կետով որոշվեց թույլատրել այստեղ տեղադրել Կարեն Սերոփի Դեմիրճյանի հիշատակ անվերժացնող հուշարձան։ Այս որոշումից 2 օր անց Հայաստանի ժողովրդական կուսակցության և ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանի հիշատակին նվիրված միջոցառման ընթացքում տեղի ունեցավ այս հուշաքարի բացումը, որի վրա գրված էր. «Այստեղ տեղադրվելու է Կարեն Սերոփի Դեմիրճյանի հիշատակ անվերժացնող հուշարձան»։ Հուշաքարը բացեցին Կարեն Դեմիրճյանի որդին Ստեփան Դեմիրճյանը և Ալավերդու այն ժամանակվա քաղաքապետ Կարեն Եսայանը։ Այսօր տեղադրված այս հուշաքարի փոխարեն տեղադրվելու է նրա հուշարձանը։ Այս որոշումը ալավերդցիների սրտի ձայնն է, քանի որ Կարեն Դեմիրճյանը միշտ էլ գրկաբաց ու սիրով ընդունվել է մեր պարզ ու անմիջական ժողովրդի կողմից։ Այս հուշաքարի տեղադրումից անցել է ավելի քան 12 տարի, բայց Կարեն Դեմիրճյանի հիշատակ անվերժացնող հուշարձանը այդպես էլ չի տեղադրվել։ Իր սպանեց հետո ադրված, սպանելուց հետո են անցել, դեր ադել սիրված մարդեր էլ նա, ժորդի կողմը սիրված մարդեր, դրել են ինչ կա, արձան պտի դնեին տեղը, իր արձանը պտի դնեին, հետո թույլ չի տվին հեսակցում եկա, ամեք իր այս շիրց, պտին տրեք այդ են, չարին նան, դենցվեն մնան, իրատ պտեք մա։ Ստեփանը այնիս աղբերը, նաք պտյանեին էր գորդողթինը չյարին էր, դրժվար էր էր պանը, հողոցը նրաններց էր։ Հոլոս էր կուզենան գորդեղադրին։ Ում նուզ մատեղադրին է, պլասատ չեն ապտուսա, միասիրում բան սարքերը, դի միասարքեր չն ասիրուն աղբուրպտի սարքերին, խայրը կեսը բերին, կեսը չգրե միջերավ, նա ենդի վերադրդա։ Մեր ցանկությունն ենա, որ է տեղադրեն, ինչ դին, լավը կլիելի, եթե տեղադրեն։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ հիշելու Հայաստանի անցյալի զավակ, մեր ժողովրդի ամենաիմաստուն ու ամենաժողովրդական, քաղաքական ու պետական գործիչ Կարեն Դեմիրճյանի հիշատակը։ Հուշաքարի տեղադրման գործում իր մասնակցությունն ունեցած ՀԺԿ Թումանյանի տարածաշրջանի ղեկավար, այժմ լրագրող Լարիսա Փարեմուզյանը հիշում է, որ կառավարությունից գրավոր որոշում է եղել, ըստ որի Կարեն Դեմիրճյանի հիշատակ անվերժացնող հուշարձանը պետք է տեղադրվեր պետական միջոցներով, սակայն որոշ ժամանակից երկրի ղեկավարությունը փոխվել է և այլևս միջոցներ չեն տրամադրվել։ Փորձեցին գտնել որևէ փաստաթուղթ, որտեղ նշված լինի, թե ով, ինչ միջոցներով և ինչ ժամկետներում պետք է տեղադրեր Կարեն Դեմիրճյանին նվիրված հուշարձանը։ Ալավերդու քաղաքապետարանում մեզ ասացին, որ չեն հիշում, որ նման որոշում եղած լինի և որ 2000 թվականի բոլոր փաստաթղթերն իրենք հանձնել են Հայաստանի ազգային արխիվի Թումանյանի տարածաշրջանային ներկայացուցչություն։ Արխիվում, սակայն, պատասխանեցին, որ նման փաստաթուղթ իրենց չի հանձնվել։ Այդ հուշարձանի հետ կապված գտան միայն ավականու որոշումը, որտեղ գրված էր, որ ավականին թույլատրում է հրապարակում տեղադրել ժամանակավոր հուշաքար։ Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը կարծում է, որ եթե հուշարձան կառուցելու որոշում լիներ, իր նախորդներն անպայման կյանքի կկոչեին այն։ Եթե հարցը դրում է այսպես, որ կամ հուշարձանը պետք է տեղադրվի, ինչ-որ միջոցներ հայթայթվի, կամ եթե չի ստացվում, քարը վերջնականապես հանվի, կարծում եմ, որ երևի միջանկյալ տարբերակը սպասողական միգուցե ավելի ճիշտ լինի, որովհետև ճիշտ չի ընդունվի և ճիշտ չի ընկալվի այդ ժամանակով քարի հեռացումը հրապարակից, հրակարգից էլ չի հանգում և հույս մենում է, որ ինչ-որ մի օր միգուցե հնարավոր լինի, այսօր հնարավոր չի, բայց մենք կարող հնարավոր կամ մի բարերար մի մեր համակարգացի արձագանքում է այս խնդրին և իր աջակցությունը առաջարկում։ Համար եմ կարծիքով ավելի խոր եմ լուծում կլինի, սպասել առայժմ։ Վահե Աղամյան, Գևորգ Քոչինյան, Վահագն Ասրյան, Լուրեր։